ընթացքում շրջանառվում են հունվարի 1-ից նաև հանրային սննդի վայրերում, ուրեմն մշակութային միջոցառումներին, համերգներ եւ այլն, այս բոլոր միջոցառումներին մուտքը քաղաքացիների կարող է լինել միայն ՊՇՌ բացասական տեստի արդյունքով կամ պատվաստված լինելու հանգամանքը հավաստիացնելու դեպքում։ Մենք հասկանում ենք, որ այո, այս ամենափակող միջոցառումները գուցե որոշակի անհարմարություններ առաջացնում են, բայց մենք նշարի վրա դնելով հանրային առողջապահական հարցերը, կարծում ենք, որ անհրաժեշտ է նման միջոցների գնալ եւ ի վերջո, ուրեմն, թե պատվաստումների առումով եւ թե այն քաղաքացիները, ովքեր ինչ-ինչ պատճառներով չեն կարող տեստավորվել, չեն կարող պատվաստվել, պիտի ուրեմն հավաստեն ՊՇՌ բացասական տեստով իրենց մուտքը։ Հունվարի 1-ից, չէ՞։ Հունվարի 1-ից, այո։ Կենտրոն Տիկին Ավանեսյան 3-րդ դեղաչափի մասին է հարցը։